Մեր սահմանադրությունում երկու, լավ, երեք տարբերակ կա վարչապետին փոխելու։ Մի տարբերակը ընտրություններում սրանց պարտվելն է, մի տարբերակը կամավոր հրաժարականն է, եւ երրորդ տարբերակը անվստահություն հայտնելն է։ Չկա չորրորդ տարբերակ։ Հիմա եկեք խոսենք այն մասին, թե ինչն է մեզ հիմք հանդիսացել իմպիչմենտի մասին, դեն շատ լուրջ խոսել, զբաղվել դրանով ու նաև սկսել թեկնածուի առաջադրում եւ այլն, հա։ Նորից կրկնեմ, որ ես այդ մասին մի քանի անգամ ասել եմ, հիմա էլ կրկնեմ։ Ես ասում եմ, լավ, մնացել է մի տարի։ Այդ մի օր ավել մնալը մեկ, երկրորդ։ Ասում եմ, որևէ մեկը կարող է ժխտել, որ այս մեկ տարվա ընթացքում կարող են լինել այնպիսի փոփոխություններ, այնպիսի վատթարացումներ, որ ընտրություններում ընդդիմության հաղթանակը լինի, ոնց ասեմ, եթե ճիշտ լինի, Պիրոսյան հաղթանակ, ասենք կհաղթեցիք, բայց բան չմնաց երկրից։ Կորցրածները հնարավոր չի վերականգնել։ Լավ։